Ամենից զինված ուժերում ծառայության ժամանակ զոհված զինվորականների հիշատակը հարգելու նպատակով երկրի նախագահ Դոնալդ Թրամփը երկու շաբթի օր այց կատարեց և ծաղկե պսակ դրեց Արլինգտոնի գերեզմանատանը գտնվող անհայտ զինվորի հուշարձանին։ Ամեն տարի այս օրերին երկրի նախագահները նման կերպ են հարգում բոլոր պատերազմներում զոհված զինվորականների հիշատակը և Վիրջինիա նահանգում գտնվող այս համալիրում հանդես գալիս ելույթով։ Թրամփն ավելի ուշ իր խոսքն է հղելու Բալթիմորի Ֆորթ Մաքենրի ազգային հուշահամալիր պատմական սրբավայրում։ Այստեղ է 1812 թվականին բրիտանական զորքերի դեմ մղված մարտերից հետո բարձրացվել հաղթանակի հսկադրոշը և գրվել բանաստեղծություն և վերածվել երկրի օրհներգի։ Արարողության ժամանակ Թրամփը փոխնախագահն ու մյուս բարձրաստիճան պաշտոնյաներն ու զինվորականները, ինչպես նաև նրանց կանայք, չէին կրում դիմակներ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։